ներկաներ միասին տերունական աղոթքն ասենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքին ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերքին ես Եղերքրի, ըսած մեր հանապազոր, Տուր մեզ այսօր, Եվ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, Եվ մի տանիրս մեզ ի փորձություն, Այլ փրկիաս մեզ ի չարե, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ պարքավիդյան ամեն, Եվ եւս հողությանը Տերը Աչեցուկ մի կարգին ծոյում յան, Որդնություն եւ պարք որ եւ որ սվոյ հոգույն սրպով, Այժմ եւ միշտ եւ ավիդյան եւ սավիտենիցյան։ Հատուկ մարտական ստորաբաժանման տղաներ ունեն նաև իրենց մարտական ծածկանունները։ Եվ Հովիկի Աճյունը կարողացավ կրակի դաշտից, կրակի տակից հանել նրա մարտական ընկերը, որ ուներ մեկ այլ մարտական ծածկանուն։ Ես հիմա ելի շատ մեծ դժվարությամբ խոսեմ, մարտով մեր ընկերն է և ապրիլի 11-ին նույնպես զոհվեց հայրենիքը պաշտպանելիս, Մգրոն։ Մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ Մայոր Մկրտիչ Հարությունյանը, որը ստանձնել էր հատուկ մարտական ստորաբաժանման հատուկ ջոկատի հրամանատարությունը։ Այս պահին ծափարենք նաև նրա ընկերոջը։ Աճյունը հանելուց հետո Մգրոն մի բան էր ասում, որ կհանդիպենք Եռաբելում, ու հիմա նրանք Եռաբելում հանդիպել են։ Հատուկ ջոկատայիններ, ինչպես նշեցի, ունեն իրենց երկրորդ մարտական ծածկանունը, իսկ Հովիկը, որտեղից ընտրեց Սարմատը, ասում են, որ կա ռուսական սերիալ և այնտեղ հատուկ նշանակության ջոկատի հրամանատար Մայոր Սարմատով նարակելություններ է կատարել աշխարհի գրեթե բոլոր թեժ կետերում, ու Հովիկը հենց այդ մարտական ծածկանունը ընտրեց իր համար։ Մի շատ կարևոր հետաքրքիր հատկություն ունեին այս տղերքը, մենք ընկերություն էինք անում և նրանց ընդունում էինք ոչ միայն որպես ռազմական գործիչ, այլ նաև մեր ընկեր։ Նրանք սկսել էին հասկանալ նաև ոչ միայն ռազմական գործից, այլ նաև մեր գործից։ Այն ժամանակ հատուկ ջոկատի համար, երբ այս կարգադրիչները եկան, մենք հասկացանք, որ առանց նրանց ուղղակի հնարավոր չի անել այն, ինչ մենք անում ենք հեռուստատեսությունում։ Ես վստահ եմ, որ նույն զգացմունքները ունեցել է նաև ռեժիսոր ձեր համակարգացի Մհեր Մկրտչյանը, ով «Կյանք ու կռիվ» ֆիլմը նկարելուց առաջ տեղափոխվեց Թալիշ, որպեսզի ավելի լավ հասկանա զինվորականի ապրելակերպը, ավելի լավ ընկալի, և «Կյանք ու կռիվ» ֆիլմը մենք տեսնենք այնպիսին, ինչպիսին մենք արդեն գիտենք այդ ֆիլմը։ Հենց այդտեղ էլ նրանք ծանոթանում են Սարմատի հետ։ Պատերազմի օրերին, երբ որ ինչ-որ նորություն լուր էինք ստանում, մինչև ինչ-որ բան լսել եմ, մտքի մեջ միշտ իրան ճանաչողները, այդ կինոյում աշխատած մարդիկ ասում էին, մենակ Հովոնչ է, մենակ Հովոնչ է, մենակ Հովոնչ է։ Մի պարզ պատճառով Հովոյի պատմությունները, Հովոյի կյանքից ու կռվից ինչ-որ դրվակները ես օգտագործել էի «Կյանք ու կռիվ» ֆիլմում, այնքան էր դա դարել մերը, որ սկսել էինք հավատալ, որ եթե Հովոյի հետ ինչ-որ բան պատահի, ամեն ինչ կկոտրվի, ամեն ինչ կգնա։ Հովոյի մասին կարելի է խոսալ շատ երկար և համոզված եմ շատ ծանր բարեր կարելի է և կարևորություն ունեցող բարեր կարելի է ասել նրա մասին, բայց Հովոն են մարդներ, ու մեջ պաթոսը կազմում էր զրո, գոյություն չուներ տենց բան այդ տղու մեջ, հումորով, համեստ ու շատ իսկական։ «Կյանք ու կռվի» ժամանակ ես տեսարանները, ինչ-որ կռվի տեսարաններ գրելուց առաջ տալիս էի տղերքին սպեցի, որ կարդային, կարդում էին, բայց միշտ Հովոն էր գալի իմ հետ խոսալու, որպես Մայոր
Գալիս էր ասպեր Մկրտչյան սուտա։ Սենց չի կարա լինի, սենց կինոներում ամենա գլնում։ Ասում էի լավ, ջնջում էի, տալիս էի, հողոն գնում կարդում գալիս էր, ասում էր արդեն մոտ է։ Ամենաբարդ բանը ֆիլմի ընթացքում, որ արել է հովոն, ֆիլմի ընթացքում, մի քիչ ես հիմա ուզում եմ թեթևացնեմ նրա մասին խոսալը, մի կերպար կար ֆիլմում, որը որ լեննականցի էր, բայց դերասանը թիֆլիզեցի էր, պատկերացնում եք, չէ, ինչ ծանր բան է դա, ու ինքը պետքա լեննականի բարբարով խոսար։ Հովոյին կանչեցի, ասեցի, Հովո ջան, ես դու, ես ձյաձ ժորիկը, ինքը լեննականցի պետք ա լինի։ Ասեց Մկրտչյան, ես ոնց թիֆլիզեցուց լեննականցի սարկեմ։ Ասի սպեցնազի մայորես, ոնց ուզում ես սարկի։ Տանջելով, մորթելով, սպանելով, Հովոն իրանից սարկեց լեննականցի, չնայած լեննականցիները բռնցրին, որ ինքը լեննականցի չի։ Երկար չխոսեմ, փորձեցի մի քիչ թեթևացնեմ և Հովոյին մյուս կողմից նկարագրեմ։ Հովոն ընտղենա, նրա մասին ասել ինքը կհիշվի միշտ, դա շատ քիչ է։ Հովոն ընտղենա, որը որ միշտ կլինի օրինակ։ Հովոն ընտղենա, ու մասին միշտ կպատմեն մարդիկ, դրանցից մեկը ես։ Նայելով սպեցի ես տղերքի աչկերի մեջ, կփորձենք անել, ամեն մեկս, դուք զինվորական եք, դուք ձեր գործն եք անում, ես հասկանում եմ, ես, Էրիկը, շատ ուրիշ մարդիկ, կփորձենք անել ամեն ինչ, որ նորից մի օր ունենանք ուժեղ հզոր բանակ, ուժեղ հզոր գեներալներ, մի օր այդ օրը կգա։ Հասնիկ թվականին Սիմոյան Հովիկը զորամաս է տեղափոխվել, անցել ծառայության որպես խմբիր անտար, այնուհետև Վաշտիր անտար, 16 թվականին քարոյրա պատերազմի ժամանակ ակտիվ մասնակցություն է ունեցել, աշկի ընկել, նրանից հետո 17 թվականին, երբ որ ստեղծվեց հրանքչական խումբը, որը որ պետք է կրթեր ու պատրաստեր մնացած անձնակազմին, Սիմոյանը այդ խմբի մեջ էր, որտև այդ խմբի մեջ լավագույններն էին, ովքեր բացի նրանից, որ իրենք գիտեին ու կարող էին անել, նաև կարող էին կրթել մնացած անձնակազմին։ 17 թվականից ի վեր մինչև 20 թվականի պատերազմը այդ խումբը պատրաստել և սովորեցրել է իր զորամասի մնացած խմբերին ոնց պետք է կռվել, ոնց պետք է դիմակայել, որում նաև Սիմոյան Հովիկն էր, իր գործում, իր կատարած աշխատանքում անկրկնելի, չնայած հումորի, որ շատ ուժեղ հումոր ուներ, նա լուրջ պայերին, լրջագույն պայերին շատ ակտիվ մարդիկ էր։ Ես չեմ էլ կարող պատկերացնել, չեմ կարող պատկերացնել, եթե չլներ ականանետի արկը, դժվար էր ասել, որ Սիմոյանը կզովի։ Գնդակից, հակառակորդի գնդակից ես չեմ կարող պատկերացնել, որ Սիմոյանը կզովեր, որտեղ ուներ շատ ուժեղ պատրաստվածություն և կարում էր կրայել հակառակորդի մարտական խնդիրների կատարման ժամանակ, որտեղ պետք է լինի, ինչ պետք է լինի, և 20 թվականին, երբ որ Քարինտակից մոտավորապես 2.5-3 կիլոմետր վերև գտնվող հատվածում զորամասի մի քանի խումբ իրականացնում էին պաշտպանություն, նրանց այդ հատվածում տեղադրելու և ճիշտ տեղադրելու ու ոնց պետք է գործեն այդ բոլոր միջոցառումները կատարում էին նույն հրանքչական խումբը, որում նաև Հովիկն էր։ Երբ որ անձնակազմը արդեն տեղավորված էր, ես խնդիրների քանակից ու
մեծությունից ելնելով ասացի, որ պետք են հրանչական խումբը, էլի ուղություններ կա, որտեղ պետքա գործեն։ Հովիկն ասեց, հրանատար, մեզ մի օր թողեք մնանք ստեղ, տղայքի կողքին, որ ավելի վստահ զգան իրանց, ավելի մեր ներկայությունը իրանց օգնում է։ Ես թույլ տվեցի, որ իրանք, որտեղ կարևոր ուղություններից մեկն էր այդ պահին, այդ խնդիրների կատարման ժամանակ, երբ որ սկսեց ամեն ինչը, կապի միջոցով մենք միշտ կապի մեջ ենք եղել ու այն ինչ որ տղաների կողքից մի քայլ հետ չեն արել, կազմակերպել են ամեն ինչը ու նորից եմ ասում, եթե չլներ հակառակորդի ականատի արկը, իմ կարծիքով ընդհանրապես հնարավոր չէր Սարմատին վնասել։ Տղաները բոլորը այդ հատվածում, ովքեր որ եղել են, ովքեր որ գիտեն ինչ գործողություն ու ինչ են իրականացել, այդ հատվածում հակառակորդը հաջողություն չի ունեցել։ Միջև Քարինտակը, ուրեմն ուզում եմ նշել, որ ամսի 2-ին հոկտեմբերի Կարվաճարի հատվածում, երբ որ հակառակորդը հաջողության էր հասել եւ շղթա 9-ը դիրքը վերցրել էր, Հովիկի գլխավորությամբ ու նրա ղեկավարությամբ հետ վերցրել այդ դիրքը, որը շատ դժվար է։ Ելնելով իր դիրքից, այդ բարձունքից, Կարվաճարի հատվածում շատ դժվար է գործողություն իրականացնել, բայց վիրավորների ու Զոյի Խաչատուրի զոհվելու արդյունքում բարձունքը գրավվել է, այսինքն այդ դիրքը գրավվել է, ու որը կազմակերպել է հենց Սարմատը։ Ես իմ համար մեծ պատիվ է գտնվել այս հուշարձանի բացմանը։ Ինչ էր ասում Հովիկը։ Հովիկն ասում էր, որ մեզ հնարավոր չի սպանել, մեր նպատակները, մեր այն ինչ որ մենք դիտենք, այն ինչ որ մենք դաստիարակվել ենք, մենք պետքա մեր գործը հասցնենք ավարտել։